Ես այդ Facebook-յան իմ արտահայտությունը կարծեմ արել եմ 2011 թվականին։ Այո, մի 7 տարի առաջ, եւ ես ոչ թե ես եմ ասել, այլ հայտնի ցիտատն եմ ներել։ Հիմա կանսերի կան։ Կանսերի կաներ, ովքեր օգտվել են այս։ Ես այդ հարցը եկ չպատասխանեմ։ Եթե դուք գիտեք այդպիսի սրիկաներ, դուք գրեք, դուք եք լրատվությունը։ Դուք եք ցիտել ժամանակին։ Ես ցիտել եմ ժամանակին ինչ որ կոնկրետ հանգամանքներից կամ երևի իմ տրամադրությունից ելնելով։ Կարող է ված տրամադրություն եմ ունեցել։ Եվ ասել եք հեղափոխություն իրականացնում ֆանտաստիկոսները Նիկոլ Ես դա երեք ախեր ինչ որ հայտնի փիլիսոփայի դիտք եմ ունենում։ Ես դա որպես ինչ որ օրինակ եմ վերել կամ ինչ որ ցիտատ։ Եթե ցիտատի մեջ ինչ որ բան եք փնտրում, ես դա չեմ փնտրել։ Համենայն դեպս սրանից 8 տարի առաջ կամ 7 տարի առաջ։ Պարոն Անանյան, որ ասացիք, չէ կարող են լինել, որ օգտվեր, բայց եթե դուք ուզում եք մատնանշել կոնկրետ այ որ սրիկան այդտեղ օգտվում, ես եկեք դրա մասին չխոսենք, ամոթա։ Ոքի ամոթա։ Ու լուրջ չէ՞։ Որ ասացիք, դրական է։